ներկա կգտնվի պատարագին, Սրբազան հայր Աստված օգնական, թեև այսօր հանդրադարձել եք օրվա խորհրդին, այդուհանդերձ հիմնական ուղերձը այսօր որը պիտի լինի, բացի անդրադարձը կատարված իրողություններին, ապագային նայելով, ինչ ուղերձ պետք է լինի? Սեպտեմբերի 19-ը մեր ողբերգությունների շարքին մեծագույն ողբերգություններից մեկն է, որովհետև պետության գոյության պայմաններում դու պետություն և հայրենիք ես կորցնում։ Այդուհանդերձ մեզ համար այս կորուստը ոչ թե պետք է լինի պարզապես հավից կքելու և ամոթից ինքնապաշտպանվելու, այլ ընդունելու դա և մղվելու գործի, պայքարի և այլևս երբեք մեզ համար դիդառնա կյանք, ուղղություն, կենսագրություն և մեր մտածողության հայեցակարգ ու բանաձև։ Մենք այլ տարբերակ չունենք, բացի հաղթանակի միտված լինելը և մեր տուն վերադառնալը։ Այս մտքերը ասում են իշխանություններն ու նրանց սատելիտները, որ վնասում են Հայաստանի Հանրապետության անվտանգության ու պետական շահին։ Իդեպ օրը այսօր կառավարության հարկի ներքո անցել է շատ սովորական հերթապահայտարություններով ասֆալտի, ծառի և մեքենաների մասին։ Ինչով եք սա պայմանավորում? Սա դասական իմաստով ուրացում է նշանակում, որովհետև Արցախի կորուստը և այդ հազարավոր զոհերը որպես խարան իրենց ճակատին է դրոշված։ Դասական իմաստով ուրացում, ուրացողների մի խումբ զրկում է մեզ կենսագրությունից, զրկում է մեզ պատվից, զրկում է մեզ ուղղությունից, զրկում է մեզ ուրախությունից, զրկում է ինքներս մեզնից։ Եվ պատահական չէ, որ այդ ուրացողները նաև բնականաբար չեն էլ կարող անդրադառնալ իրենց ուրացմանը, այլ կերպ էլ չեր կարող լինել։ Մենք ոչ մի ակնկալիք չունենք, որովհետև Հայաստանում իշխանություն գոյություն չունի պարզապես, և նաև իրենց բարբաջանքները արցախցի մեր քույրերի եղբայրների հանդեպ այն կամք դրսևորեց, հարյուրավոր նահատակներ ունեցած, հենց այսօրը ոգի բռի կռվի ելած, հուսահատության ամենավերջին աստիճանով և իրենց հայրենակիցներից ու սեփական մայր հայրենիքից լքված լինելով անդերձ, արցախցիները մեզ կամք են սովորեցնում, համառություն են սովորեցնում և հաղթանակի տեսիքն են փոխանցում, և նրանց հյուր անվանելը կամ այլ կերպով անվանարկելը ուղղակիորեն դա խոսում է այն քիչ առաջ ասվածից մասին, որ մենք գործում ենք ուրացողների դավաճանական թշնամական խմբի հետ։ Շնորհակալ եմ արտազրության համար։